inşaat işi dedi. Bazen ortnerin ասում եմ բարի ուշ երեկո արդեն համարյա թե գիշեր բաժամը 3-ը հնդկահավի հետ կապված գործունեի վերջացրեցի ու նախապատրաստում եմ Ալեքսիս վաղվա
ինչ էր մնում, փոքրի շատ է, գոնե մի քիչ, մի քիչ, ոնց որ թե երեխու կամքը կատարեն, էլ չեմ ասում, որ մաման իմ հարազատ, իմ թանգ մաման, ինքն էլ միշտ, կարելի ասած, Ալեքսի օրու մեջով ձմեր պապիկն է, եթե մի լավ բան կա, դա Ալեքսի համար է, եթե մի լավ բան շոր կա, դա նորից Ալեքսի համար է, եթե մի հատ լավ խաղալիք կա, դա նորից Ալեքսի համար է, ու դա անում է իմ սիրուն ու պուպուշ մաման, այնպես որ շնորհակալ եմ մեր բոլոր լավը ցանկացողներից, ցանկացողներին, անկախ նրանից իմ մաման կլնի, դիմացին Իսմայրիկը կլնի, ով կլնի, ով որ իմ բաժանորդները կլնեն, որ տեսնում եմ ինչ մեծ սպասումով սպասում են տեսանյութերին, նամանավանդ ակտիվ են այն տեսանյութերի կոմենտներում, որտեղ Ալեքսի մասնակցությունը կա, զգում եմ, որ Ալեքսին շատ-շատ են սիրում, նույնիսկ ասենք իմ քուրիկներն էլ են դա նկատել, ինձ միշտ ասում են, որ չենք էլ պատկերացնի, բայց բաժանորդները Ալեքսին ավելի շատ են, ոնց որ նայում ու գնահատում, ինչի համար, որ ես շատ-շատ-շատ շնորհակալ եմ ձեզ, Աստվածօրնի համ իմ երեխուն, համ ձեր երեխեքին, համ էլ բոլորիս երեխեքին, մի խոսքով, այսքան չէի մանրամասնի, այսքան սենց, այսպես ասած, ուղն ու ծուծով չէի կիսվի ձեր հետ, բայց ինձ թվում է կհասկանաք դրա պատճառը, որ նա պատճառը կայանում է նրանում, որ տեսել եմ ձեր ջերմությունը, զգացել եմ ձեր ջերմությունը, ստացվել այնպես, որ բաժանորդներից մի քանիսի հետ լավ սերտ շտման մեջ եմ, նամանավանդ լավ շտման մեջ եմ Նարայի ու Շուշանի հետ, կարելի ասած երկուսին էլ որպես հարազատ քրոջպես, դե քանի որ ես չունեմ հարազատ քույր, բայց իրանց այդ կարգի ընդունում եմ ու շփվում եմ ու գնահատում եմ ու հույս էլ ունեմ, որ կշարունակեմ դեռ շփվել, մի խոսքով, այնպես չի, որ շեշտում եմ միմյան իրանց անունը, պիտի որ հասկացած լինեք իմ մարտտեսակը, իմ բնավորության գծերը, ես պարզ մարդ եմ, ինչ ձևի որ կամ, այն ձևի էլ փորձում եմ ներկայանամ ձեզ, ու զգալով ձեր ջերմությունը, ձեր սիրուն կոմենտները, ձեր անհանգստությունը օրերնում էր, որ չէի հասցնում կամ տեսանյութ տեղադրեմ, կամ ուղակի տրամադրություն չէր լինում, կամ ուղակի ժամանակս չէր հերիքում, զգում էի, որ դուք անհանգիստ եք, դե ով ինձ գիտեր կամ կզանգեր, ով մեսենջերս ուներ պարտադիր կգրեր, ով էլ չէ տեսանյութերից մեկի տակում, տակի հատվածում պարտադիր կգրեր, Անահիտ ջան, ուր ես, ինչ պատահեց, ինչի չես, տեսանյութ տեղադրում, այդքանը տեսնելով ու ձեր ջերմությունը զգալով, ես որոշեցի, որ իմ առօրյայից էլ սկսեմ կիսվեմ ձեր հետ, այն եթե ինձ հիշեք մի տարի դեպի հետ, ես այս կարգի, այսպես բացեի բաց, չէի շփվում ձեր հետ, շփվում էի զուտ խոհարարական բաղադրատոմսերով, բայց, այսպես ասած, ժամանակը այստեղ էլի նորից հիշենք մեր մեծերին, մեծերը ճիշտ խոսք են, չէ, ասել, ժամանակը կգա, ամեն ինչ իր տեղը կընկնի, ու հիմա տեսնում եմ, որ ժամանակը եկել է, ամեն ինչ իր տեղն է ընկել, ու ես ձեզ այնքան սիրում եմ, այնքան հարգում եմ, թեկուզ այսօր էլ երեխու այդ վետեբեից մեր պապիկի նվերների տակ դիզլայքեր էին դրել,
չեմ հիշի, ներողություններով էր, պահի տակ աչքովս ընկավ, որ այս տեսանյութին ինչի եք դիզլայք դրել, մեկա ոչ ճաշկայեփած, ոչ աղցանկապատրաստած, ոնց կարելի է երեխու երջանկանալու վրա դիզլայք դնել, դե կարելի է, ես դրանից չեմ նեղվում, ես մտածում եմ, որ այդ տեսակի դիզլայք դնողը երեխու ղադրը ընդհանրապես չգիտի, որ իմանար նմանատիպ բան չեր անի, դա էլ դիզլայքերին վերաբերական կասեմ ու կանցնեմ առաջ, իմ սիրելի բաժանորդներ ջան, ու հիմա այդ գիշերվա ժամը 3-ին փոխանակ ես հանգստանայի, ես իմ պարտքն եմ համարում, կիսվեմ ձեր հետ, իմ վաղվա օրով, որ պիտի սկսեմ, համ հնդկահավը պատրաստեմ, համ էլ երեխու ձմեր պապիկի նվերներն եմ ստեղ նախապատրաստել, տարբեր բաներ, ուղակի ցույց տամ, հետո ինքը որ բացի արդեն կհասկանաք, որը ում անունից, ես առել եմ տալվա խորհրդանիշ, ես միշտ սիրել եմ, որ առնեմ ինքը ես տեսակի ցուլալույսով, այանցած տալվա մկնիկը չէի առել, իմ թանգախ բերեց բերեց, իսկ ես տարի մնացինք լվիվ մենակ, ունենանք, թուն է հաջորդին, այդպես չի լինի, ստեղ առածում եմ, իհարկե ես Կորոսանումից, ամենասկզբից ինքը պապայից տրակտոր ուզեց, մենք առանք մեծ տրակտոր, հետո մի հատ էլ ես տիպի առա, սա դնելու եմ, որպես եղբորով ուղարկած ուներ պապիկի տոպրակ, ուղակի ցույց տամ, հետո վաղը արդեն ինքը հանի տասենք, եթե կհիշեք տեսանյութերում ինքը իմ բալեն ուզել է ուներ պապիկի նայեր, շատ կանֆյուզներ, ես տարբեր տեսակի կոնֆետներ եմ առել, այս տեսակի, մի 7-8 տեսակի կոնֆետ եմ առել, ու ցույց իրան կդնենք էլի տարբեր, 3 տոպրակում ենք կդնենք, ինքը իմ բալեն իր պապայից շորել էր ուզել, որ ձմեր պապիկն իրան բերի, այ ես ձևի սպարծիկ կան, ադիդաս, իրան սպորտայինը շատ-շատ ասազում, մի այդ կարծի, եթե կհիշեք, ինքը ասում է շամպուն, խոզանակ, սա էլ է դա փոքրիկ բանա, բայց թող իրա սրտով լինի, այ հիշեցի սրբիչ էլ էր ուզել, մնացել աստեղ, այլ սենց սրբիչ եմ առել, ընդհանրապես երեխու փոքրիկ կանք, վստահ եմ, որ մյուս տարի նմանատիպ բան չի լինելու, սա արդեն մեր մեծ տրակտորն է, որ գնել են, սա է պապի անունից կդնենք, վստահ եմ, ես քանի ծավալ է լնտիր նվեր մաման այդ իրան անելու, առել եմ սենց թղթից կոնֆետներ, տանք էլի լույսով, բաղը կմիացնի,
Այդ հիշեք ինչը զինվորելու ձեր կրակովի ես տեսակ եմ աղել, էլ եմ են տեսկեր կարմի իրա հետ էլի ուզել ես պիստալ հետ, որ նորից կնել եմ ու մի տեսակ զինվորել եմ ուզել. Սա է այս տեսակի ոյս է այս սուտ Սա է այդ մոնտեն է փոքրիկ նվեր առել, որ հանդիպենք տանք իրան մեկ էր. Այս տեսակի զինվորներ եմ առել, դե քանի որ ինքը շատ-շատ էր ուզում, հիմա էլ չեմ ցուցադրի որը որ տոպրակը դրի ու մանունից, փորձեմ փաթեթավորեմ, նորից պահեմ որ չգտնի ու վաղը օրվա մեջ դե բնականաց մեր պապիկը մի քիչ շուտ կգա, ընթացքում էլ նորից այդ պահն էլ կկիսվեմ ձեր հետ ու տարին կսահմանափակենք. Իսկ առայժմ այսքանը, բարի գիշեր բոլորիդ, լավ եղեք, առողջ եղեք, մինչ վաղը։